Արաջիկայուն ոստիկանության նոր բարեկային ծառայությունը հասանելի կլինի նաև Լոռու եւ Շիրակի մարզերում։ Հուլիսի 26-ից օգոստոսի 27-ը բարեկային ծառայությունում աշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում անցկացվում է ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Մրցույթին մասնակցում են ինչպես ոստիկանության ծառայող չհանդիսացող անձինք, այնպես էլ ոստիկանության ծառայողները։ Ընդունելությունն իրականացվում է ոստիկանական գործ մասնագիտության բարեկվորակավորման նախնական մասնագիտական կրթական ծրագրով։ Խնդրելություն մրցույթի համար սահմանված է 570 տեղ, որից 258-ը Լոռու մարզի, 257-ը Շիրակի մարզի համար ու նախատեսված է եւս 55 տեղ Երևան քաղաքում բարեկների թիվը համալրելու նպատակով։ Ընտնելության համար կարող են դիմել Արնո վազնի միջնակար կնթանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկան եւ 160 սանտիմետրից ոչ ցածր հասակ ունեցող այն քաղաքացիները, որոնք անձնական հատկանիշներով առողջական վիճակով եւ ֆիզիկական պատրաստականու տիամ պունակեն կատարելու ոստիկանության ծառայողի բարտականությունները սակայն ոչ դիմում գրելը եւ կadrերի հաշվառման թերթիկը լրացնելը անհրաժեշտ փաստաթղթեր կան որ դիմորդը պետք է ներկայացնի դիմորդը ներկայացնում է անձահաստաթող փաստաթուղթ անznագիր եւ սոցիալական վկայականը պատճենով կամ նույնականացման քարտը պատճենով լուսանկար 4-6 չափի 4 հատ առական սերի դիմորդները ներկայացվում են զինվորական գրկույկը տեղեկանք մնակության եւ հաշվառման վայրից մերձավոր ազգականների անձնագրերի պատճեներով Եթե քարքի վարույթական վկայականը չլինելու դեպքում լրացում է պարտավորagir 10-նդ հոդվածը սկսելու օրվանից երկու ամսվա ընթացքում վկայականը ներկայացնելու համար։ 10-նդ հոդվածը սկսելու օրվանից երկու ամսվա ընթացքում Բ քարքի վարույթական վկայական չներկայացնելու դեպքում սովորողի ուսումնառությունը դադարեցվում է։ 20-ամյա Վարթան Թումիկյանը Շիրակի մարզի Արևիկ գյուղից է, պատրաստվում է Բարեկայ ոստիկան դառնալ։ Թղթապանակում առանջեշտ փաստաթղթերն են մտքում վաղեմի երազանքը, որ եղբոր նման ինք Վարդանը 44-օրյա պատերազմի մասնակից է, տանկի ավակ մեխանիկ։ Ես նոր եմ զորացրվել, ծառայել եմ Արցախում, մասնակցել եմ 44-օրյա պատերազմին, կարտացի ռազմականության բարեկային ծառայության վերաբերյալ հայտարարություն և որոշեցի դիմել։ Հաջողություն մաղթենք Վարդանին ու Մյուս դիմորդներին, նրանք են մեր ապագա բարեկները, նոր կրթությամբ ու հմտություններով, նոր վարվելակերպով ու պրոֆեսիոնալիզմով։